Արայիկ Հարությունյան։ Շնորհակալություն, հարգելի փոխխոսնակ։ Ճիշտն ասած, այս հարց ու պատասխանի ժամանակ ամենաքիչն էի սպասում, որ էլի կոմբայն են հիշելու։ Բայց ձեզ մի հարց ունեմ, ձեզ Տիկին Հովսեփյան, ինչպես եք դուք վերաբերում 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարությանը, որպեսզի իմ ու ձեր միջև կոմունիկացիոն խնդիրներ չառաջանան։ Հիմա շատ հստակ ասեմ դա ինչ է, որ հետո չխեղաթյուրեք։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում տեղի է ունեցել վարչապետ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի քառակողմ հանդիպումը, որտեղ ընդունվել է համատեղ հայտարարություն։ Եվ ըստ այդ հայտարարության Հայաստանը եւ Ադրբեջանը հաստատել են իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 91 թվականի Ալմատիի հռչակագրին, որոնց միջոցով ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Հիմա վնիմանիե вопрос. Ինչպես եք վերաբերում այս հայտարարությանը։ Ես կարող եմ ավելի, որպեսզի կոմունիկացիոն խնդիրը չլինի, դուք ճիշտ կարող եմ մեկնաբանել, արդյոք ես ճանաչում եմ Արցախը Ադրբեջանի կազմում, այդ է ձեր հարցադրումը։ Ես ճանաչում եմ իմ հայրենիքը, ես ճանաչում եմ այնտեղ, որտեղ ես ծնվել եմ, ես ճանաչում եմ այն ծննդավայրը, որտեղ որ ես մեծացել եմ, որտեղ որ ես ամուսնացել եմ, որտեղ որ գտնվում են իմ ապուպապերի, իմ հոր գերեզմանը, ես ճանաչում եմ դա, ճանաչում եմ ու երբեք չեմ մոռանալու, ինչպես որ չեն մոռանալու 120,000-ը, ավելին, ինչպես որ չեն մոռանալու շատ հայեր։ Այնպես որ ես միշտ հարց է առաջանում ինձ մոտ, ինչ է զգում հայը, երբ որ նման հարցադրում է անում Արցախցուն, Արցախահային, արդյոք նա ճանաչում է Արցախը Ադրբեջանի, ինչ նպատակով է դա հարցնում, ցավացնելու, գիտեք, ձեր հարցերը վաղուց չեն կարող ինձ ցավացնել, ես տեսել եմ Արցախի անկումը, ավելին, դրանից ես ավելի եմ իմ դիմադրողականությունը բարձրացել, բայց ցավացնում է, գիտեք ինչը, այդ հիշողությունները, շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Հովսեփյան, այս ձեր հայտարարությունը տեղի կլիներ, եթե դուք Պրահայի 2022 թվականի հոկտեմբերի 6-ի հայտարարությունից հետո մի հատ շռնդալից հայտարարություն անեիք եւ դուրս գայիք արտաքին գործերի նախարարությունից, որտեղ մնացել եք մինչեւ 23 թվականի օգոստոս։ Սա մեկ եւ երկրորդը, եթե նույնիսկ դա այդպես չի, չնայած դուք երեք ձեր գործընկերը ներկայացրել է ձեր կենսագրությունը։ Մեկ էլ այսենց շռնդալից հայտարարություններ ունենալ դեպքում ինչու էր Արեգա Հովսեփյանը Ղարաբաղի համար այդ ժամանակահատվածում ապրում Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, նախ ինձ չի թվում, թե մեր քաղաքացիներին շատ կհետաքրքրի, բայց հարցի ստիպված եմ պատասխանել։ Եթե արտաքին գործերի նախարարությունում այսօր դեռ կան ազնիվ մարդիկ, նրանք կարող են փաստել ու կարող եք հարցնել։ Աշխատանքից ազատման իմ դիմումը գրվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ին։ Այդ ժամանակ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության կողմից, նաև իմ համոզմունքներով որոշեցի սպասել ընտրություններին, որովհետև իմ սխալներ երևի, որտեղ մտածում եմ 21 թվականի ընտրություններից դուք հեռանալու եք։ 21 թվականի ընտրությունները եղան, դուք մնացիք։ Եվ 21 թվականից հետո ես գնացել եմ երեխայի խնամքի արձակուրդի։ 21 թվականից մինչև 23 թվականը ես չեմ աշխատել արտաքին գործերի նախարարությունում, ես մեծացնում էի իմ բալիկին, մեծացնում էի Արցախի մասին հիշողություններով, դիմումս գրել եմ 2023 թվականին լինելով դեռևս երեխայի խնամքի արձակուրդում, մեկ տառ անգամ, մեկ նախադասություն անգամ չեմ գրել ձեզ, չեմ աշխատել 21 թվականից ձեզնից հետո։ Իսկ ինչու է Երևանում, ճիշտ եմ հասկանում ձեր հարցը այն էր, որ ես պիտի մնայի Արցախում եւ զոհվեի։ Շնորհակալ եմ։
Չէ, հարցը, եթե սխալ եք լսել, հարցը այն մասին էր, թե ինչու է Երևանում